Մասիս Արտաշատ Վեդի Ահալատ առաջին երկու համայնքներ մարզպետն արդեն այցելել է, ծանոթացել գարանային գյուղատնտեսական նախապատրաստական աշխատանքներին, համայնքապետերին տվել է հանձնարարություններ ու կարգադրություններ։ Հաջորդը Վեդի քաղաքն էր։ Հանդիպմանը հրավիրվել էին Վեդիի տարածաշրջանի ջոերի ղեկավարներն ու համայնքապետերը։ Թեև գարանային գյուղատնտեսական աշխատանքների մասին խոսելը դեռ վաղ է, բայց անհրաժեշտ է լրջորեն նախապատրաստվել գարանային աշխատանքներին հնարավոր խնդիրներից խուսափելու համար, ասում է մարզպետ Ռոբիկ Աբրահամյանը և հավելում. Անցյալ տարի մենք դժվարություն, բոլորս լավ գիտենք, դժվարություններ ենք ունեցել, բայց ամեն դեպքում ինտենսիվ աշխատանք եղել, համայնքի ղեկավարներից ահազանգ եղել է և աշխատել ենք սպառիչ պատասխանատանք, մանավանդ Վեդի ջոյի հետ կապված, որտեղ ջրամատակարարումը հիմնական, ասենք, որ ամենակարևորը պետք է մենք ջրամբարից ընդեղ դոտացիա տվինք ջրանցքի մի կերպ Վեդի տարածաշրջանին, կարողացել ենք ջրամատակարարումը ապահովենք։ Եվ հիմա այսօրվա պահով Մղջյան 1-2-ը նորմալ վերանորոգման աշխատանքներ ընթանում են, խողովակաշարի են, կամպեսատները լրիվ արդեն ամրացվում են, որ հիմնական մեր այս տարածաշրջանի ջրամատակարարումը կապված է Մղջյան 1-2-ից, որ այդ ջուրը դոտացիան տանք, կարանանք բերենք, հասցնենք Վեդի։ Ջրի խնդրի մասին ինչքան էլ խոսենք, խոսելու բան միշտ էլ գտնվում է, որովհետև եղած խնդիրները տարիներով չեն լուծվում, կամ էլ լուծվում են մասնակի։ Լուսառատ համայնքում օրինակ ջրի խնդիրն այդպես էլ չի լուծվել։ Արևմտյան տարածքում ունենք շլուզներ, որոնք 60-ական թվականների կառուցված են, չեն գործում։ Խնդիրը դա է, որ ասեմ, արդեն վթարային է, շատ կարող է վաղ մուսորել ջուրը, այնպես բարձրացավ, վթարը լինի եւ ասեմ, թե մենք ունենք մեր յուղն օգտվում եւ Եղեգնավանը մոտ 150 հեկտար Եղեգնավանի հողերն են, մեր հողերն մոտ 200 հեկտար օգտվում են այդ ջրամբանի շլուզներից։ Խաչիկ Հարությունյանը, ով Ահալատ ջոյի գործադիր տնօրենն է եւ սպասարկում է իր ենթակայության տակ գտնվող 13 համայնք, վստահեցրեց, որ գյուղատնտեսական աշխատանքների նախապատրաստումը կավարտվի փետրվարի վերջին եւ մարտի 1-ով գյուղացին ջրի որևէ խնդիր չի ունենա։ Հրազդան Արաքսյան ձախ ճյուղի կանալի մաքրման աշխատանքները սկսվել են փետրվարի 2-ին, կավարտվեն փետրվար ամսվա վերջին եւ մարտի 1-ին պատրաստ կլինի, որը միանգամից լուծում է 6-7 համայնքների ջրամատակարարման խնդիր։ Լուսինե Փիլոյան, Հրանտ Հակոբյան, Լուդեր։